Մանկապարտեզում ունենք 28 երեխա, 20 երեխա ունենք սպորտ դահլիճում, 12 երեխա ունենք պարասրահում հաճախող։ Շենավանցի երեխաների պարապմունքները էլ երբեք չեն ընդհատվի հոսանքի անջատումների դեպքում։ Դա ինձ թվում է ամենակարևոր կողմերից է, երբ երեխաները հնարավորություն են ունենում կլոր տարի տաք միջավայրում ունենալ ջեռուցված միջավայր, ապահով միջավայր, գնալ դասի, այստեղ ունենք սպորտ դպրոցը եւ մանկապարտեզը Շենավանում, եւ սա հնարավորություն կտա իրենց ավելի ապահով միջավայրում շարունակել իրենց դասերը եւ ավելի կոմֆորտ կյանք ունենալ։ Շենավանցի փոքրիկների համար ավելի կոմֆորտ միջավայր է ստեղծվել Յուքոմ ընկերության եւ Արևորդի բնապահպանական հասարակական կազմակերպության համագործակցության արդյունքում։ 10 կիլովատ հզորությամբ նոր արևային ֆոտովոլտային կայան ունի բնակավայրը։ Խնդրեցինք եւ իրականացվեց մեր երազանքը։ Այս արևային կայանը կօգնի մեզ, որպեսզի շենքային պայմանները, մանկապարտեզը, սպորտ դահլիճը, պարասրահը, որպեսզի այդ էլեկտրաէներգիան հոսանքը ստանանք 10 կիլովատանոց կայանից։ Արևային կայանի գործարկումը թույլ կտա էապես կրճատել համայնքային բյուջեի էներգետիկ ծախսերը, ասում է Շենավանի վարչական ղեկավարը։ Ծախսն է շատ եղել, հիմա թեթևանալու է հոգսը համայնքի։ Խոշոր բիզնեսն ու քաղաքացիական հասարակությունը միավորում են ջանքերը համայնքների սոցիալ բնապահպանական հզորացման եւ կայուն ապագայի համար, ընդգծում է Յուքոմի գլխավոր տնօրենը։ Այս գաղափարախոսության մեջ կա այն շղթայական օգուտը, որը մի կողմից բիզնեսը իրականացնում է ծրագիր, ու ծրագիրը չի իրականացվում կարճաժամկետի համար, այլ երկարաժամկետի համար, մյուս կողմից արդեն քաղաքացին, գյուղացին, հայրենակիցը, համայնքը, շրջակա միջավայրը զգում են դրա օգուտը։ Ռալֆ Երիկյանի խոսքով Շենավանում իրականացված այս նախագիծը հենց այդ մոտեցման օրինակ է։ Կանաչ տեխնոլոգիաների միջոցով օգնում են համայնքին նվազեցնել ծախսերը, բարձրացնել էներգետիկ անկախությունը եւ ստեղծել ավելի հարմարավետ պայմաններ երեխաների համար։ Շենավանում ինչ որ մենք իրականացրել ենք, պարզապես մենք ուզեցել ենք կանաչ տեխնոլոգիան օգուտ տա համայնքին, որ կարողանան իրենք մի կողմից խնայեն ծախսերը, մյուս կողմից անկախանան էլեկտրոէներգիայի օգտվելուց։ Չորրորդ տարին է, ինչ Յուքոմի հետ այս ծրագիրը իրականացնում ենք ու տարբեր մարզերում փորձում ենք արևային կայաններ տեղադրել ու կանաչ էներգիայի հասանելիություն տրամադրել։ Շենավանի արևային կայանը եւս մեկ քայլ է Լոռիում վերականգնվող էներգետիկայի զարգացման, կլիմայական մարտահրավերներին դիմակայելու ուղղությամբ։ Կարնե Մանգասարյան, Էլեն Յահինյան, Հայլուր։